The race begins at the same starting point for everyone, but it ends at different destinations. And for some, the race never ends as long as a goal exists. Every year, hundreds of companies take their first step into a world of important and risky decisions, market competition, unpredictable obstacles, and ambitious goals. Yet how many of them will overcome the challenges with honor and remain competitive is determined by the principles that guide the companies. This is 31 Abovyan Street. In 1996, the first perfume and cosmetics shop Mary opened here. Just 2 years later, Barsis moved ahead of its competitors and became the exclusive and official representative of the famous French brand L'Oréal in Armenia. Ես արդեն 53 տարեկան էի։ Իմ եղբոր որդիները զբաղվում էին բիզնեսով, տվյալ ժամանակների համար շուկա, այսպես ասած, տոնավաճառներ, բայց դա ապագա չէր։ Ես դիմեցի իմ եղբոր որդիներին, տղաներ, որոնք երիտասարդ էին, ավյունով, էներգիան տեղը, աշխատասեր ամենակարևորը, եկեք միանանք իրար, փորձենք մի փոքր ավելի կազմակերպված ու գրագետ աշխատել։ Ու միացանք։ As the saying goes, the first major achievement paves the way for future success. Today, care and beauty are associated with Mary, and Barsis is the largest importer of perfumes and cosmetic products in Armenia. Mary's Perfumes' 8 luxury boutiques offer an exclusive selection of world-famous brands, officially represented by Barsis in Armenia. Մենք հինգս էլ Բարսեղյան էինք։ Իսկ ինչ անուն դնենք։ Դե Բարսը, կարծում եմ, երևի թե բոլորը գիտեն, որ դա կենդանի է, որը արագավազ է, շատ բարձր թռչում է։ Կենդանի, որը ամեն ձևի փորձում է հասնել իր հաջողության։ Այսինքն կա նաև այդ սիմվոլը։ Ու երևի թե դա նպաստեց, որ մեր ընկերությունը սկսեց օր օրի, ամիս ամիս աճել և բարգավաճել։ Ambitious goals and productive collaboration form the foundation for business growth. On its journey to success, Barsis marked another significant achievement. In 2002, a powerful collaboration laid the foundation for the Nor Dun chain of stores. Ընկերների հարաբերության մեջ մենք կարևորում ենք առաջնայինը երկրորդայինից տարբերելը։ Կարևոր է շատ, որ էներգիան, ամեն ինչը ներդնել առաջնային հարցերը կարգավորելու և լուծելու համար։ Երկրորդայինի հարցում մենք միշտ իրար զիջում ենք, որտեղ դա էական նշանակություն չունի։ Մեր այլ ընկերները կամ այլ գործընկերները միշտ զարմանում են, թե դուք ոնց եք այդքան գործընկերներով իրար հետ աշխատում և մինչև հիմա ոչ մի կոնֆլիկտ չունեք։ Ես հպարտությամբ կարող եմ ասել, մատով ցույց տալու ընկերությունը իր հիմնադիրների փոխհարաբերությունների հարցով և ոչ միայն, ընդհանուր կոլեկտիվի։ Ceramic tiles, heating systems, sanitary ceramics, doors, laminate floors, furniture. The largest importer of building materials in Armenia operates 20 stores across the country and collaborates with 140 international and 80 local building materials companies. Բիզնեսում հաջողության հասնելու համար թերևս ամենակարևոր գործառույթներից մեկը ճիշտ գործընկեր ընտրելն է։ Բարսիս ընկերությունը իր գործընկերներին ընտրում է հետևյալ երեք սկզբունքների հիման վրա. փոխադարձ վստահություն, պրոդուկտի համապատասխանություն գին որակ առումով շուկայի պահանջարկի հետ և դեպի ապագա ունեցած տեսլականի նկատմամբ համապատասխանություն մեր և մեր գործընկերների միջև։ Հպարտությամբ կարող եմ նշել, որ Բարսիս ՍՊԸ-ն այսօր ունի 200-ից ավել գործընկեր արտասահմանում և 2000-ից ավել գործընկեր Հայաստանի Հանրապետությունում։ At Nor Dun, customers find the premium brands of heating systems. In addition, Norton Service Center ensures the perfect design and installation of these systems, and is the only provider of an exclusive 5-year warranty in Armenia for installed systems. The service center also provides the highest quality services in Armenia for the design of water supply and drainage systems, as well as the installation of air conditioning and ventilation systems. With Norton, the Armenian market received a fresh perspective, offering a new standard of convenience, all home renovation essentials in one place. Բիզնեսը չի լինում առանց ճգնաժամեր եւ առանց նրանց հաղթահարման։ Ցանկացած ճգնաժամ իր հետ բերում է հնարավորություն ստեղծելու եւ անելու նոր քայլեր։ 2008 թվականի վերջի, 2009 թվականի սկզբի ճգնաժամը Բարսիսի համար նույնպես ստեղծեց հնարավորություն դիտարկելու թե ապրանքատեսականու ավելացում, թե մանրածախ առևտրի կետերի ընդլայնում, եւ հենց այդ ժամանակ մենք որդեգրեցինք մեծանալու, ընդլայնվելու եւ զարգանալու ուղղությունը։ Making the most of one's resources, seizing the right moment and understanding the market's needs. This was the very formula that gave birth to Galio in 2009. Ուսումնասիրելով հայկական շուկան եւ դրա պահանջները, Բարսիս ընկերությունը նպատակ էր դրել սկսել արտադրության գործընթաց։ 2008 թվականին մենք ստեղծեցինք Կալդո ապրանքանիշը, որի շրջանակներում սկսեցինք մետաղապոլիմերային եւ պոլիմերային խողովակների արտադրությունը։ Մենք ինքներս մեր առաջ նպատակ էինք դրել, որպեսզի արտադրության արդյունքում ստանանք ամենաորակյալ ապրանքը, որի հիմքում ընկած էր գերմանական տեխնոլոգիան եւ կորեական հումքը։ What began as a single production line has now expanded to four lines, producing over 50 million meters of pipe. Every meter undergoes rigorous laboratory testing and quality inspections, and all the products are backed by a minimum 50-year warranty. This is how Galdo has become a symbol of reliability and safety. It is also reflected in the daily growing demand and the corresponding production volumes. Մեր պահեստային տնտեսությունը ներկա պահին զբաղեցնում է մոտավորապես 40 000 մետր քառակուսի տարածք։ Եւ այն կառուցված է այնպես, որ մենք կարողանում ենք կատարել բավականին մեծ ծավալի առաքումներ։ Մենք մեկ ամսվա կտրվածքով կատարում ենք արդեն 10 000 առաքում, ինչպես մեր մանրածախ, այնպես էլ նաև մեծածախ գործընկերների պատվերներով։ Վերջերս նաև կառուցել ենք նոր տեխնոլոգիաներով դարակաշարային պահեստ, որը կառուցված է ժամանակակից տեխնոլոգիաներին համապատասխան եւ որը մեզ հնարավորություն է տալիս ավելի արդյունավետ կառավարել մեր ապրանքաշրջանառությունը եւ ավելի արագ արձագանքել հաճախորդների պահանջներին։ Վերջին ժամանակներում թարմացրել ենք նաև ավտոպարկը, ներդրել ենք նորանոր ավտոմատացման համակարգեր։ Պահեստների զարգացման շրջանակներում դեռ շատ պլաններ ունենք դրված մեր առաջ։ Նախատեսում ենք ավելի կատարելագործել ավտոմատացման համակարգը, նախատեսում ենք ընդլայնել տարածքներ։ Ընդհանուր առմամբ նախատեսում ենք ավելի կատարելագործել մեր գործառույթները։ Valuing the opinion and satisfaction of every customer, building collaboration on mutual respect and trust, and appreciating each employee's time and dedication is how Barsis has grown, evolving from a team of 8 into a large family of around 700 people. Ամենակարևոր արժեքը ինձ համար մարդու մեջի բնական ձգտումն է։ Սովորեցնել, պատրաստ ենք, կարող ենք եւ գիտենք դա ինչպես անել։ Բայց ձգտումը դա մի բան է, որը լինում է բնությունից կամ չի լինում։ Ազնիվ պետք է լինեն մեկը մեկի նկատմամբ, ազնիվ պետք է լինենք մեր գործընկերների նկատմամբ եւ ամենակարևորը պետության նկատմամբ, որտեղ դա իրոք արժեք է։ Ամեն մարդ պիտի անպայման ունենա նպատակներ եւ փորձի այդ նպատակներին հասնել։ Միշտ անելու բան կա։ Երբեք դա ուշ չի։ Երբեք։ Everything in nature is changing. Thunder and storms follow the sun, and only the trees with deep roots and strong foundations endure. Only resilient systems overcome crises and challenges in our constantly evolving world. Միասնականություն, Փոխադարձ հարգանք, Նվիրվածություն, Նորարարություն։ This is the formula that has guided Barsis along its race, enabling it to continuously achieve success, set ambitious goals, maintain its tradition of quality and reputation as a trusted partner, and look forward while creating innovative solutions that meet the demands of the times.